Kuzey Mikrokar ավելի հեռվից կային, մանավանդ որ մեր մենտիմետրը ցույց տվեց, որ լսարանի գերիշխող մեծամասնությունը 3-4 կուրսերից են։ Ես կուզեի մի փոքր մենք միասին վերհիշենք մի բան, որը պատկիզի առարկայի կուրսի ընթացքում շատ է արծացվում։ Խոսքը վերաբերում է մոլեկուլյար հավանական տարբեր դուալիզմներին։ Ես կարծում եմ դուք հիշում եք, անմիջապես հուսով եմ, ինչ էին իրենցից ներկայացնում կենսաբանական դուալիզմները։ Եվ որպես դրա վառ օրինակներ, որին մենք շատ ենք անդրադարձել պատկիզի ցիկլի ընթացքում, ես վերել եմ մի քանի օրինակներ, ու ամենահայտին ես կարծում եմ դպրոցական կամ ավելի ցածր տարիքից, ես համար ես ցախ վերևի անկյունում երևացող կատեխոլամիների էֆեկտներն են, որտեղ ունենալով մեկ մոլեկուլ կատեխոլամինի, ադրենալինի, սակայն նրա տարբեր ընկալիչներ, մենք կարողանում ենք ունենալ իրար լավի հալություն աշխանով հակասական էֆեկտներ անթալայնացում և անթասեղում է, սետքում օրինակը բերված է։ Նրա աջ կողմին անգյոտենզին 2-ի հետ կապված նմանատիպ դուալիզմի ես հուսով եմ դուք էլի բանոթ եք և հիշում եք, խոսքը վերաբերում էր նրանց ընկալիչներին, դարձյալ ԱՏ1 և ԱՏ2 ընկալիչներ ունեինք, որտեղ եթե մենք էֆեկտների մեջ ուշադրություն դարձնենք, կտեսնենք, որ դարձյալ հակասական էֆեկտներ ունեն, այսինքն բնությունը դարձյալ նախընտրում է մեկ գործոնով, սակայն նրա նկատմամբ տարբեր ընկալիչներ ունենալով ապահովել փոխ լրացնող և փոխ բալանսավորող էֆեկտներ։ Ներքևի ձախ անկյունում մենք բջջաթաղանթի լիպիդներից առաջացող էկոզանոիդների կասկադն ենք ձեզ հիշեցրել, ցոգ և լոգուլինները ես հուսով եմ դուք հիշում եք, պրոստագլանդինների և լեյկոտրիենների առաջացում, ես հուսով եմ դուք, եթե կարիքը լինի, կարող եք թվարկել, բայց ես հիմա դրան ինքս կասեմ, պրոստագլանդինների և լեյկոտրիենների էֆեկտների մեջ մենք ունենք բավական հակասական եզրեր, տարբեր եզրեր, պրոստագլանդինների մեջ մենք հիշում ենք, որ ասենք օրինակ թրոմբոքսան A2-ը նույն ցիկլոօքսիգենազային կասկադով և պրոստագլանդին E2-ը, որը նույն պրոստացիկլինն է, դարձյալ ունեին հակասական էֆեկտներ, նմանատիպ հակասություններ կային լեյկոտրիենների միջև, ստեղ դաժե լիպոքսինների մասին գրված չի, որոնք ընդհանրապես էլի լոգ ճանապարհով ակտիվանալով ունեին լեյկոտրիեներին, մնացած լեյկոտրիեներին բալանսավորող էֆեկտներ։ Եվ վերջապես ներքևի աջ անկյունում դրված է ապոպտոզի օրինակը, որտեղ մի փոքր այլ կերպ է աշխատում, այսինքն մոլեկուլի մակարդակով մենք ենք BCL-XL և BCL-XS2 մոլեկուլներ, որտեղ L-ը և S-ը large և small անուններից են, այսինքն նույն մոլեկուլի մի փոքր հատվածի կրճատումը, կտրումը բերում է նրանց դարձյալ հակասական էֆեկտների, ինչպես ստեղ տեսնում եք, դեր հիշում եք, BCL-XL-ը ուներ հակաապոպտոզային էֆեկտ, իսկ BCL-XS-ը ընկճելով նույն XL-ին ինքը թողնում էր պրոապոպտոզիկ էֆեկտ։ Այսպիսով, վերհիշելով դուալիզմների վերաբերյալ, փորձենք կանգ առնել այսօրվա հեկլացություն ներկայացնող անգյոտենզին 2-ի և նրա տարբեր ընկալիչների վրա ունեցած ազդեցությունների վրա։ Ես կուզեի շեշտը դնել անգյոտենզին 2-ի ընկալիչներից ԱՏ1 ընկալիչը, որը օրգանիզմում շատ ավելի տարածված է, ու բացի նրանից, որ անոթասեղմում և այլ այնտեղ նշված է, չնայած այստեղ ևս անոթասեղման մասին կա, մենք տեսնենք, որ նա որոշակի ազդեցություններ ուներ սկլերոզիկ հյուսվածքի, շարակցական հյուսվածքի կերաչի համար, որը սրտի դեպքում դրսևորվում է ռեմոդելավորում առաջացնելով, գլոմերուլոսկլերոզի էր հանգեցնում, իսկ ներքևում անոթային էֆեկտներին մենք որոշակի նաև նախորդ սլայդում ծանոթացանք, այսինքն անգյոտենզին 2-ը իր ԱՏ1 ընկալիչներով թողնում է նշված էֆեկտը, ես ուզում ցանկացել, որ եթե քիչ ուշ նորից կվերադառնանք սրան, այս պահին մինչև առաջ գնալը, արդեն եթե ես կխնդրեմ մենտիմետրի մեջ մի հարց դնենք, մեր լսարանից ճշտենք այն, ինչը ես ուզում հաջորդիվ ասել, տեսնեմ ձեզ մոտ ինչպիսին է հիշողությունը այն ինֆորմացիայի վերաբերյալ, որին ես ուզում եմ հիմա անդրադառնալ։
խնդրեմ դարձյալ մենք մետրով փորձեք պատասխանել հետևյալ հարցին։ Հուսով եմ հիշում եք ACE ферմենտը, որը ունի նաև ACE2-ից ներկայացուցիչը, եւ ինչ ազդեցություն այն ունի անդյոտենզին 1-ի վրա։ Ես հոր դուքում եք արդեն ծեպիջ։ Ես հարցը վերջում։ Սիգու։ Շատ ես քան ոքի։ Բոլոր պատասխաններն ունենք, դա կարևոր է։ AC-ին դա նույն անգլերենցին փոխարգող ферմենտ է, բայց կա նրա երկրորդ տարբերակը, որը այսօրվա ամենահիմնարար կիզակետում գտնվող թեմաներից մեկն է, որին անդրադառնալու ենք, եւ ասկորեն անգլերենցին փոխարգող ферմենտ երկուսը ակին 5.37-ը կարծում է, որ դա նպաստում է անգլերենցին երկուսի առաջացմանը։ Սիրելի ընկերներ, դուք ընկաք այն հակառակը, որը ես ենթադրում եի, որ աշխատի։ Անգլիոտենզին 2-ը ձևավորվում է անգլիոտենզին 1-ից անգլիոտենզին փոխարկող ферմենտի ազդեցությամբ եւ ոչ անգլիոտենզին փոխարկող ферմենտ 2-ի ազդեցությամբ։ Եվ ճիշտ պատասխան այստեղ տվել են ընդամենը 66% 13 հոգու։ Անգլիեն անգլիեզի 1-9 օժվածն է ձևավորվում։ Պետք է խնդրեմ անգլիեզը։ Եվ անգյոտենզին փոխարկող ферմենտը դիպեպտիդազ է, եւ հեռացնելով երկու ամինաթթու վերածում է անգյոտենզին 2-ի, որը օկտապեպտիդա 8 ամինաթթու թթվից կազմված։ Անգյոտենզին փոխարկող ферմենտ 2-ը, որի մասին մեր հարցն էր գնում, իրենից ներկայացնում էր մոնոպեպտիդազ, այսինքն կարբոքսիպեպտիդազ, այս կարբոքսի եզրից 1 ամինաթթու հեռացնող, և անգյոտենզին 1-ի վրա ազդելով նա առաջացնում էր անգյոտենզին 1-9, որտեղ սուղակի 1-9 ասելով ընդգծում է նրա ներսում ամինաթթուների քանակությունը։ Ընդ որում, այստեղի նկարի համաձայն նույն դիպեպտիդազ անգյոտենզին փոխարկող ферմենտը կարող է անգյոտենզին 1-9-ից ևս իր 2 ամինաթթու։ Ինչպես։ Ինչոր խնդիր ունենք, ընկերներ։ Ես շարունակեմ։ Անգյոտենզին 1-9-ից անգյոտենզին փոխարկող ферմենտի ազդեցությամբ մենք դարձյալ 2 ամինաթթու հեռացնելով ստանում ենք անգյոտենզին 1-7, որը 7 ամինաթթու պարունակող սուբստրատ է։ Եվ այստեղ ևս մենք ունենք շատ հետաքրքիր դուալիզմի դրսևորում, որի համաձայն անգյոտենզին 1-7-ը հանդիսանում է անգյոտենզին 2-ի անտագոնիստ, այսպես կոչված ֆունկցիոնալ անտագոնիստը, եւ դրսեւորում է նրա էֆեկտներին հակառակ էֆեկտներ։ Մենք հետևենք եւ կորոնավիրուսի պատկանելիությունը այդ նույն ընտանիքին հաշվի առնելով, այս նկարից տրամաբանորեն կարելի է եզրակացնել, որ միգուցե այս երկու ու ընկալիչների քանակության նվազեցումը, ուրիշ թաղանթի վրա այս ընկալիչների քանակության նվազեցումը
կարող է դրականորեն անդրադառնալ եւ հետագայում վիրուսի թափանցելիությունը թե փոքային հյուսված, թե ընդհանրապես այլ հյուսվածներ, որտեղ ասեցինք այդ ֆերմենտները էքսպրեսվում են, միգուցե թափանցելիությունը նվազեցնի եւ ունենանք դրական արդյունք։ Սակայն բոլորովին վերջերս, ընդամենը 1 ամիս առաջ լույս տեսած մի աշխատության մեջ, որտեղից ես վերցրել եմ հենց այս նկարը, ցույց տրվեց մի սրան հակասող կարծիք ներկայացվեց, որտեղ ասվում էր եւ ներկայացվում էր հետեւյալը, որ եկեք չմոռանանք անգիոտենզին 2-ի այլ էֆեկտները եւս, որոնք վերևում ես ներկայացրեցի այս սլայդերում։ Այդ էֆեկտների մեջ եկեք հիշենք անգիոտենզին 2-ի ազդեցությունը նրա առաջին տիպի ընկալիչների վրա, եւ այդ ազդեցությամբ, ահա այդ ընկալիչը, եւ այդ ազդեցությամբ տեղի ունեցող այն շարակցական հյուսվածքի գերաճի երևույթը եւ դրանով պայմանավորված ֆիբրոզ հյուսվածքի ձևավորումը, սրտամկանում եւ անոթներում ռեմոդելավորման երևույթը, որը երկուսը թողնել տեղական ազդեցության պայմաններում։ Ես կուզեի հիշեցնել, միգուցե կոլեգաներն են անդրադառնան ավելի ուշ, այն բարդությունը, որից հաճախ մահանում են կորոնավիրուսային հիվանդությամբ այսօրվա պացիենտները, այդ բարդությունը մենք անվանում ենք մեծահասակների շնչական դիստրես համախտանիշ, որի պաթոգենեզի կարևոր օղակներից մեկը հանդիսանում է ալվեոլներում, այդ տարածուն մասսայական ուժեղ ողոքային ֆոնի վրա մի քանի օր անց ախտահարումից շարակցական հյուսվածքի գերաճը։ Մենք անգամ որոշները ձեզնից հիշեն վերականության համաձայն հիալինային թաղանթների հիվանդություն էր անվանում այդ շնչական դիստրես համախտանիշը, եւ որտեղ փաստորեն շարակցական հյուսվածքի գերաճի երևույթը, որ այստեղ նկարից երևում է, անգիոտենզին 2-ի ազդեցությամբ իր ընկալիչների վրա։ Փաստորեն շարակցական հյուսվածքի գերաճի երևույթը, եթե մենք բլոկադա անենք այս երկու ընկալիչները անգիոտենզինի քանակության ավելացման պայմանավորված, մենք կհրահրենք, որպեսզի այդ ռեմոդելավորման երևույթները եւ ֆիբրոզի զարգացման երևույթները ավելանան։ Փաստորեն այսօրվա 2020 թվականի կոവിഡ്ը մեզ ցույց տվեց, որ միգուցե այդքան էլ նպատակահարմար չի օգտագործումը անգիոտենզին փոխարկող ֆերմենտ 2-ի բլոկատորների, որովհետեւ նրանք կհանդիսանան, ինչպես երում է, անգիոտենզինին հեռավոր եւ դրությունը նա կոնցենտրացիա նվազեցնող ազդեցությամբ այդպիսի ֆերմենտներ։ Այսպիսով ես ավելի շատ ոչ թե իհարկե նկարագրելով վիրուսի թափանցումը մեր բջիջների ներսը, ավելի շատ ոչ թե պատասխանեցի այն հարցին, թե ինչպիսի մոտեցում պետք է ցույց տալ կամ ինչպիսի բուժում անհրաժեշտ է կիրառել, այլ այս երկու նկարների համադրությամբ մենք ունենք այն դաշտը մտածելու, որտեղ մի մասը կոնկրետ անգիոտենզինային ընկալիչներով պայմանավորված մեզ ասում է, որ պետք է հեռացնել, փչացնել այս ֆերմենտը եւ նվազեցնել վիրուսի թափանցելիությունը դեպի բջիջներ, իսկ մյուս մասը այդ ֆերմենտին դրական դեր տալով նշում է, որ միգուցե մենք նրան պահենք եւ թույլ տանք անգիոտենզինների ուտիլիզացիան։ Եվ ինչպես եւ հարցը մեզ մոտ ձևավորվեց, նույն հարցը առկա է այսօրվա գիտական հանրության եւ բժշկության առջեւ, եւ ընթացիկ բավական մեծ քանակությամբ փորձարկումներ եւ հետազոտություններ կան։ Ես հուսով եմ, մենք մեր ձեռքը պահելով ուսի վրա մոտ ժամանակում կունենանք այս երկու ուղություններից որն է նախընտրելի հարցի պատասխանը։ Թերևս իմ մասով այսքանը։